Երեք առավոտյան ու Բարաշենի աղբավայրի տարածքում հրդեհի մասին հերթական ահազանգն է ստացվել ներքին գործերի նախարարություն։ Համայնքային ջրցաններ ու տեխնիկական այլ միջոցներ են կենտրոնացվել աղբավայրի տարածքում հրդեհը չեզոքացնելու նպատակով։ Հրդեհը տեղայնացվել է, բայց տարածքի որոշ հատված շարունակում է ծխալ։ Աղբի տհաճ հոտին միախառնվել է նաև ծխի անտանելի հոտը։ Աղբավայրում երեքվանից առանց դադարի աշխատում են մեծ բեռնատար մեքենաներ, որոնք հող են տեղափոխում ծխացող տարածքները ծածկելու համար։ Փրկարար ծառայության նախնական տվյալներով 4 հեկտար տարածքում այրվում է շուրջ 300 խորանարդ մետր աղբ։ Աղբավայրին մոտ ապրող շենքերի բնակիչները երեքվանից ստիպված են շնչել խեղտող ծուխը։ Խեղտող մուխեր, ահավոր մուխեր, նույնիսկ մտածեցին, թե սկաբելա վառվում, ինչ անում, խառվանք իրար, հետո իմացանք, ոնց որ այնտեղ ոնց է կոչվում, աղբավայրում ինչ որ բաներ ա եղել էլի, թե ինչն ա վառվել, ինչ ա ասում, պայթունները, ձայներ էլ կա, ու իրոք ստեղից էլ լսվում այդ ձայները։ Այսինքն պայթեցնում էին։ Չեմ պայթեցնում, ինչ որ բան ա պայթում, տես այնտեղից որ վառում են, նոր հանք ստացավ, սենց չէր, ահավոր վիճակ էր։ Բնակիչների խոսքով վատ տեղ են ապրում, բայց այլ տարբերակ չունեն, ստիպված դռներն ու պատուհաններն են ծածկում։ Փակենք, ինչքան փակենք, նույն պատկերը ամեն տարի կա։ Ծխի հոտը արդեն 2 օր է զգալի է մայրաքաղաքի գրեթե ողջ տարածքում։ Ըստ հիդրոթերապևտաբանության և մոնիթորինգի կենտրոնի արձանագրած տվյալների, Երևանի օդում 3 ծծմբի երկօքսիդի կոնցենտրացիան բարձրացել է, իսկ Նոր Նորքում ազոտի երկօքսիդի կոնցենտրացիան 1.2 անգամ գերազանցել է թույլատրելի նորման։ Ծծմբի երկօքսիդի կոնցենտրացիան մեր որոշված աղտոտիչներից մի փոքր նախորդ օրվա համեմատ բարձրացել է բոլոր մեր դիտակայաններում, 5 դիտակայաններում Երևան քաղաքի, դիտվել է մի փոքր աճ, բայց ժամանային թույլատրելի արժեքին չի հասել։ Ազոտի երկօքսիդի կոնցենտրացիան միայն Նոր Նորքում է գերազանցել 1.2 անգամ ժամանային թույլատրելի արժեքը և փոշով ունեն գերազանցում կենտրոն վարչական շրջանում։ Նշեմ նաև, որ բացի մեր որոշած այդ աղտոտիչներից, թափոնների այրումից, աղբավայրի այրումից կարող են առաջանալ օրգանական աղտոտիչներ, պոլիարոմատիկ ածխաջրածիններ, դիօքսիններ, և որոնք կարող են վնասակար ազդեցություն ունենալ։ Հակոբյանի դիտարկմամբ պակաս վտանգավոր չեն նաև թափոնների այրվելու հետևանքով առաջացած մյուս թունավոր նյութերի արտանետումները։ Բացի այդ գազերից առաջանում են նաև տարատեսակ այլ նյութեր, այսպես ասեմ, կարող է ծծմբի երկօքսիդով գերազանցած չլինեն, բայց այլ օրգանական միացություններ լինեն բավականին բարձր։ Այս հետևանքներն իրենց վրա զգացել են աղբավայրի մերձակաբնակավայրի բնակիչները։ Խապտույտ ունենք, այս 2 օր հարևանույսուս մեր իշներ չկարած, պատերը բռեմ, նորից հետ գնաց, ասմանք գլուխս ֆռմա, Լուսյան իսկ այդ դրությամ շատ վատա։ Ոչ միայն սրտխառնոց, գլխապտույտ, այլև անգամ քաղցկեղի առաջացման վտանգ։ Հանրային առողջության մասնագետ Դավիթ Մելիքնուբարյանը թվարկում է թափոնների այրման հետևանքով օդի աղտոտման հետևանքները մարդու առողջության վրա։ Հա, օդի աղտոտվածությունը ինքը նպաստում է թե շնչառական համակարգի հիվանդությունների թվի ավելացմանը, թե քաղցկեղների ավելացմանը, թե արյան շրջանառության համակարգի հիվանդությունները և ընդհանուր առմամբ, բացի ավելի այդ հեռավար հետևանքներից, նաև կարճաժամկետ հետևանքները կան, այսինքն մարդիկ կարող են զգալ աչքերի լորձաթաղանթի, շնչառական համակարգի գրգռվածություն, շնչելու դժվարություն, հազ, գլխացավեր կարող են ունենալ, ասթմա ունեցող մարդկանց մոտ կարող է առսրացումներ առաջանալ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության գնահատականներով օդի աղտոտվածության հետևանքով Հայաստանում մահացությունը կազմում է 114 դեպք 100,000 բնակչի հաշվով։ Մելիք Նուբարյանը ասում է, տարիներ շարունակ լսում է, որ այս խնդրին լուծում պետք է տրվի առաջիկայում։ Հայաստանում քննարկվում է այդ աղբի վերամշակման, չգիտեմ, գործարան կամ ինչ-որ մի այլ մոտեցում ստեղծելու հնարավորությունը, բայց առայժմ այդ ամենը մնացել է թղթի վրա և շատ կարևոր է հասկանալ, ասենք էս 30 տարիների ընթացքում, որոնք էին պատճառները, որոնք որ խոչընդոտեցին այդ աղբի վերամշակման համակարգի ստեղծմանը։ Այս մասին բարձրաձայնում են նաև Նուբարաշեն աղբավայրի մոտ ապրող բնակիչները, ասում են, բոլորին դիմել են, սակայն որևէ հուսադրող և խնդիրը գոնը որոշ չափող մեղմող պատասխան չեն ստացել։ Թաղապետարանին ենք ներգրավել, անընդհատ խոսում են, ով ինչ անում,
չգիտեմ ում բարձրանատվության տակ է Կարին տհաճ հոտեկ Տհաճ Ապրում ենք էլ այդ ծևին ով է մտածելու չգիտեմ Երևանի քաղաքապետարանից ասում են խնդրի լուծման ծրագիր ունեն։ Քաղաքապետարանի լրատվության վարչության պետ Լևոն Սարդարյանը Ֆակտոր TV-ին հայտնեց, մտադիր են նոր աղբավայր ստեղծել։ Մոտ 1 ամսից միջազգային տենդեր կհայտարարվի, մրցույթ կհայտարարվի նոր աղբավայրի շինարարության, որը ճիշտ է լինելու է Էլին ու Բարաշենի այդ աղբավայրի տարածքում, բայց ավելի խորքում եւ մրցույթի բարեհաջող ավարտից հետո նախագծման մրցույթի մասին է խոսքը, դրանից հետո արդեն կհայտարարվի ևս մեկ մրցույթ, արդեն շինարարության մրցույթ, որի արդյունքում մենք կունենանք աղբավայր, որը կհամապատասխանի միջազգային բոլոր նորմերին։ Նշենք, որ նոր աղբավայրի մասին հայտարարվել էր դեռևս 2019 թվականին, ըստ Էկոլուր բնապահպանական կայքի, աղբավայրը կառուցվելու է այն անտառային հողերի վրա, որի վերականգնման համար Հայաստանի Հանրապետության կառավարությունը 59 միլիոն դրամ է տրամադրել։